հայցելության նպատակի անելիքների մասին։ Բարև ձեզ, բարև լույս բոլորին, սիրելի հայրենակիցներ, սիրելի բարեկամներ, քույրեր եւ եղբայրներ, այսօր ինչպես գիտեք Արցախի Հանրապետության օրն է։ Եվ այսօրը մենք դիմավորում ենք մի պայմաններում, երբ որ Արցախի Հանրապետությունը արդեն 9 ամիս գտնվում է դաժան շրջապակման պաշարման մեջ, կարելի է ասել, լքված Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, ըստ էության համարյա միայնակ շարունակելով իր պայքարը Արցախը պաշարած թշնամական ուժերի դեմ։ Մենք այստեղ ենք, որպեսզի մեր ներկայությամբ նախ զորավի կանգնենք Արցախի մեր քույրերին եւ եղբայրներին, հստակ ուղերս հղենք, որ Հայաստանի Հանրապետությունը միայն նրա ժամանակավոր եւ հուսով եմ մոտ ապագայում հեռացող իշխանությունները չեն, այլ հայ ժողովուրդն է, որը մշտապես տերա լինելու մեր Արցախին, տերա լինելու մեր հայրենիքի Արցախյան հատվածին, եթե նույնիսկ այսօր Արցախը դեռևս Հայաստանի Հանրապետությանը չի միավորվել, ապա դա այն ապագայի խնդիրն է, որ մեր սերունդը պետք է լուծի։ Ցավոք նախորդ սերունդները չկարողացան մինչև վերջ հասնել այդ գործը, բայց ապագա սերունդները պետք է այդ խնդիրը լուծեն, որպեսզի մենք ապրենք միասնական հայրենիքում, որպեսզի մեր կյանքի, մեր սեփականության, մեր ազատ ստեղծագործելու իրավունքը մեր ամբողջ հայրենիքի տարածքում պաշտպանված լինի։ Այսօր հերոսաբար պայքարում են Արցախի մեր քույրերը եւ եղբայրները, մենք պետք է արժանի լինենք այդ պայքարին, իսկապես արժանի լինենք, գիտակցենք, որ այստեղ Երևանում անհոգ կյանքով ապրելով, ռեստորաններ այցելելով, Snoop Dogg-երի համերգներին գնալով եւ այլնով, մենք չեն կարող արժանի լինել այն պայքարին, որ այսօր մղում են Արցախի մեր 120,000 քույրերը եւ եղբայրները։ Մենք պետք է իսկապես կանգնենք նրանց կողքին, գործով ապացուցենք, որ մենք բոլորս մի ազգ ենք, մի հայրենիք ենք, մի ժողովուրդ ենք, պայքարում ենք միասնական հայրենիքի համար։ Այդ պատճառով մենք այստեղ ենք եւ մեր յուրաքանչյուր խոսքին հաջորդելու է գործը։ Գիտեք արդեն, որ 2 օր առաջ մենք հանձնել ենք ՀԱԿՎ-ի առաջի փուլի ստորագրությունները կենտրոնական ընտրական հանձնաժողովին եւ հետամուտ ենք լինելու, որպեսզի օրենքի նախագիծը, որ մենք ներկայացնելու ենք ազգային ժողովի վերջում ընդունվի, որպեսզի օրենքի ուժով արգելվի Արցախի հանձնումը որևէ այլ պետության, բնականաբար Ադրբեջանի նաեւ ցանկացած այլ պետության, եւ որպեսզի մենք ապագայում մեր բնական մարդկային իրավունքը, մեր երազանքը ապրելու միասնական հայրենիքում իրականություն դառնա։ Շնորհակալություն։